Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք հողի մասին օրենքի նախագիծը, փոփոխություններ կատարելու հետ կապված, այս տրամաբանության ներքո ուզում եմ փոքրինչ շեղվելով մի քանի առանձնահատուկ եւ կարեւոր հարցերի անդրադառնալ, եւս հողի հարկի հետ կապված։ Պարոն Տերտերյան, ընդամենը ամիսներ առաջ Բարգավաճ Հայաստան խմբակցության անունից օրենսդրական նախաձեռնություն եմ պատիվ ունեցել ներկայացնելու, մասնավորապես վերաբերող ևս հողի հարկին զիջելու մեր գյուղացիներին, գյուղատնտեսությամբ զբաղվող քաղաքացիների հետ կապված բնական աղետների տուժելու պարագայում հողի հարկից ազատելու այս հնարավորությունը ընձեռելու հարցը, և մանրամասն ներկայացրել ենք փորձը, օրինակները, տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, և գտնում ենք, այո, հողի հարկի հետ կապված, առհասարակ հարկային քաղաքականության հետ կապված, մենք պետք է մեր մշակույթն ու վերաբերմունքը ունենանք, և հարկման մեխանիզմը, և հարկը չպետք է ինքնանպատակ լինի, որովհետև այն օրենսդրական նախաձեռնությունը, որը որ մենք ներկայացնում ենք, ըստ էության տուժած գյուղացիների մասին էր խոսքը գնում, և գաղտնիք չէ, որ Հայաստանում հիմնականում գյուղատնտեսությամբ զբաղվող կազմակերպությունները կամ անհատները վարկեր են վերցնում և տուժելու պարագայում ինչը ստացվում, նրանք և պետք է մայր գումարը փակեն, վարկը փակեն և դրան զուգահեռ պետք է հարկվեն այն պարագայում, որ նրանք որևիցե տեսքով եկամուտ չեն ունեցել և տուժել են, տուժելու պարագայում հարկել գյուղացուն, այս սկզբունքը ինձ համար և մեր խմբակության ներկայացուցիչների համար անընդունելի է և մեր համար շատ կարևոր է այս համատեքստում, քանի որ նման հարց է քննարկվում, արդյոք կառավարությունում քննարկվում է նաև այս հարցը, որովհետև ամիսներ առաջ այս հարցի հետ կապված ևս կառավարության ներկայացուցիչները իրենց մտահոգությունն էին հայտնում և ասում են, որ իրենց տեսլականը կա, տարբերակը կա, որը որ առաջիկայում պետք է ներկայացնեն խորհրդարանում քննարկման, բայց մինչ այսօր որևիցե տարբերակ մենք չենք քննարկել։